24 տարի առաջ Արցախյան պատերազմի պարտադրանքով կազմավորվեց ինժեներասակրավորական զորքը։ Տարեդարձը նշվեց նախորին զինվորական հարգու կարգով հյուրեր ու ոտոնական մաղթանքներով։ Նշվեցին այս սպաների անունները, որոնց գիտելիքներն ու փորձը դարձան ինժեներական զորքի ձևավորման անկյունաքարը։ Ասվեց, որ ազատամարտի հենց սկզբից գործի դնելով մասնագիտական հմտությունները, զորքը ոչ միայն կարողացավ կանխել հակառակորդի առաջխաղացումը, այլև էական վնաս պատճառեց նրա կենդանի ուժին ու տեխնիկային։ Կազմավորման առաջին իսկ օրվանից մարտնջել է մեր զինված ուժերի և Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանամերձ շրջաններում, հակառակորդին հասցնելով կենդանի ուժի և զրահտեխնիկայի մեծ կորուստներ և դրանովից ստիպելով խաղաղություն։ Ինժեներական զորքը Հայաստանի անկախ հանրապետության գրեթե հասակակիցն է։ 24-ամյա փառահեղ ուղի անցած զորախումբը, թեև գերազանցը յուրացնում սակրավորական գործի բոլոր ներդրությունները, բայց կա մի դաս, որը երբեք չի մոռանում։ Այստեղ լավ են հասկանում, որ սակրավորը նույնիսկ մեկ անգամ սխալվելու իրավունք չունի։ Պատերազմը ոչ միայն մարտի դաշտում է կամ մարտի ժամանակ, այլ պատերազմից եւ առաջ եւ հետո։ Պատերազմից հետո եւ առաջ կատարվող ինժեներական բոլոր աշխատանքները, ինժեներական արգելափակոսները շատ մեծ դեր ունեն մեր հայրենիքի պաշտպանության համար։ Բանակն էլ մի տաճար է, որն ապահովում է երկրի խաղաղությունն ու անվտանգությունը, ասաց զինված ուժերի հոգևոր առաջնորդը, զուգահեռելով ազգապահպան 2000 կառույցները։ Իր համեմատականների մեջ հոգևորականը նկատեց, երկուսի դեպքում էլ գործ ունենք 16 թվի հետ։ Եթե եկեղեցին կանգուն է 16-ների վրա, ապա բանակը նույնքան զորատեսակների։ Դա պատահական չէ եւ դա աստու նախախնամությունը կա անշուշտ դրա մեջ, որովհետեւ բանակը մեզ համար եւս դա մի սրբազնագույն տաճար է, որը պաշտպանում է մեր անվտանգությունը եւ կարծում եմ նրա այդ տաճարի սյուները պետք է շատ ամուր լինեն։ Ինչպես Արցախյան առաջին, այնպես էլ ապրիլյան քառորդյա պատերազմում ինժեներական ստորաբաժանումներն ու զորամասերը պատով կատարեցին իրենց արժեր դրված մասշտական առաջադրանքները։ Շփման գծի ինժեներական սարքավորումներից սկսած մինչև հումանիտար ականաձերծում եւ խրամատների ու խրամուղիների կառուցում տղաներն իրականացրին անթերի։ Այսօր ինժեներական զորքերը հասել են ըն բարձր մակարդակին, որը արդեն ոչ միայն ինժեներական հասարակ գործիքներ, այլ արդեն ինժեներական տեխնիկա, ինժեներական լուծումներ, բոլոր մարտավարական ուղակում մարտական գործողությունների ժամանակ, այդ թվում նաև վերջին պատերազմ Արցախյան պատերազմի ժամանակ մեծամասամբ տրվում էր ինժեներական լուծումներ եւ դառնում էր ինժեներական զորքերը։ Ինժեներական զորքի տարեդարձը նշանավորվեց նաև զորամասի տարածքում կանգնեցված խաչքարի օծմամբ։ Խաչքարագործը կրտսեր սերժանտ Հովանես Բաբաջանյանն է։ Զորամասում քարե կոթող ունենալու գաղափարը հղացել է ապրիլյան պատերազմից հետո եւ այն կերտել այլևս երբեք զոհեր չունենալու մաղթանքով։ Սակրավորներին նույնացնելով մարտադաշտի մշակների հետ խաչքարի վրա այդպես էլ փորագրել է։ Դաշտը իրանք միներից ազատում են, մշակում են ականապատված բոլոր դաշտերը։ Իրանք մշակում են այդ դաշտերը, անվտանգություն ապահովում են զինվորներին։ Վերջում մարտական պատրաստվածության գործում աչքի ընկած մի խումբ զինվորներ եւ սպաներ պաշտպանության նախարարի կողմից արժանացան պատվո գրերի ու մեդալների։ Դրանք հասցեատերերին հանձնեց ինժեներական զորքերի վարչության ղեկավարը։ Հայկ Աշտանյան, Հարություն Սահակյան, Առաջին ալիք։